Աստված կարող է լռել որոշ ժամանակով քո կյանքում, բայց նա երբեք չի կարող բացակայել։ Ես ուզում եմ, որ դու սա վերցնես։ Խնդրում եմ, սա վերցրու։ Երբեք։ Ես մի քիչ առաջ էր, երբ որ նոր սկսեցի պատգամն, ասացի, եթե ի մի բերես անգամ նա քո մանկությունից, երիտասարդական պատանեկան տարիների մեջ ա ներկա եղել, նա երբեք չի բացակայել։ Այն օրը, որ օրը լույս աշխարհ եկար, նա այդ օրվանից մինչև այսօր չի բացակայել մի վայրկյան քո կյանքից։ Բայց նա կարող է որոշ հատվածներում լռել, բայց ոչ միշտ լռել։ Մի օր սպասիր, նա կխոսի։ Հագարը ստրուկ էր, Հագարը վատ պայմաններում էր ապրում, Հագարը իրան օգտագործված եւ դեն շպրտված էր զգում, բայց մի օր եկավ Հագարի հերթը, երբ ամենածանր եւ դաժան պայմաններում անապատում հղի կինը կիզիչ արևի տակ անջուր մեռնում էր, հենց այդ պահին Էլ-Ռոյը հանդիպեց եւ ասեց. «Ես քո Աստվածն եմ, որ տեսնում եմ քեզ, ես Լահայ-Ռոյի ջրհորն եմ, աղբյուր, որը քեզ կփրկի մեռնելուց»։ Փառք Հիսուսին։